երկար տաղավար եւ այսպես մենք երեք տեսանք, որ 10 տիրադավները ըստ էության հայտարարեցին այսօր Բեհարանը գրոհելու մասին։ Հավատավոր ժողովուրդը երեկվանից ոչ հայտարարություններ է անում, գնալու ենք Մայրաթոր մոմ վառելու, որպես արժանապատիվ քրիստոնյա հայ մարդ, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, այս գրոհին եմ որ անցնում։ Փաշինյանը այսօր կառավարության նիստից հետո ասում է չեմ ուղղորդում 10 եպիսկոպոսներին, բայց ողջունում եմ։ Եվ գիտեք, որ վեհապարին ինքը Ավազանի անունով է կոչում, կհանդիպեմ, վեհապարն ենք ասենք, մեր վեհապարն ասում կհանդիպեմ, նրա հրաժարականի հարցը քննարկելու համար։ Խնդրեմ։ Ես դատարկախոսների եւ ստախոսների տեսակետներին չեմ անդրադառնա, մի սկզբունքային բանի մասին կխոսեմ բոլորի հետ։ Նիկոլի խաղը խաղալ պետք չի։ Այո, եթե սրանք հոգևորականներ լինեին, ապա կհիշեին, որ ամեն իշխանություն Աստծուց է։ Սրանք քրիստոնյա չեն։ Ես իմ էջում շատ հստակ գրել եմ իրենց նամակում, որով կոչ են անում մարդկանց միանալ իրենց, իբր թե իրենք իրար են միացած, հավատացյալի խոսք չկա։ Այնտեղ ասում եմ մենք պատմության առաջ ենք պատասխանատու, այ հոգևորական ճակերտավոր։ Դու ամենից առաջ Աստծու առաջ ես պատասխանատու։ Պատմությունն ամեն ինչ Աստծու ենթակայության տակ են։ Կամ ամփոփում են, ոչ թե թող Աստված մեզ դեպի ճշմարտությունն ու բարին առաջնորդի, այլ ասում է Աստված կօգնի, որ մեր ցանկությունը կատարվի։ Այսպեսի պղծություն եւ կրկնեմ այն միտքը։ Գարեգին երկրորդ կաթողիկոսը, եթե արդեն ունի իշխանություն, իսկ ունի իշխանություն ավելի քան 20 տարի, ապա պետք է բոլոր հոգևորականները ենթարկվեն այդ իշխանությանը։ Դա է քրիստոնեության օրենքն ու կանոնը։ Եվ հակասության դեպքում պիտի հասկանան, որ այդ իշխանությունը Աստծուց է։ Հիմա իրենք դրա դեմ ընդվզում են։ Ես խոսեմ որպես քաղաքական գործիչ իմ մասին, մեր մասին, հայ քաղաքացու մասին։ Քաղաքացիներ, նախ խոճապի մատնվել պետք չի, ենթադրենք նույնիսկ ինչ-որ ստահակներ, ինչ-որ ուժերի ազդեցության տակ մտան վեհարան։ Վեհարանը վեր երկրային մի բան է։ Կաթողիկոսը կաթողիկոս չէ, նա Աստծո խորհրդանիշն է երկրի վրա։ Իսկ Աստծո խորհրդանիշի դեմ, Աստծո դեմ ով ինչ կարող է անել։ Այնպես որ ես ոչ միայն խոճապի չեմ մատնվում, այլ ինձ իրավունք կվերապահեմ ասել, եթե մենք ճիշտ քաղաքացիներ լինեինք, ճիշտ հայեր լինեինք, վաղուց պիտի թույլ չտայինք, որ այսպեսի զարգացումներ տեղի ունենային։ Եթե մեկը օրինակ խախտ է, եւ գիտեք ոչ թե վերացականորեն, ես փաստացի օրինակ բերեմ։ Մի քանի օր առաջ, կարող եմ ասել մի քանի շաբաթ առաջ, Արդարադատության նախարարն ինձ ասում է, որ մենք արդեն լուծարել ենք մասնագիտական հանձնաժողովը, այսինքն դուք հիմա մի հատ էլ խախտում կատարեցիք։ Բայց եթե այդ մասնագիտական հանձնաժողովը պետք չէր, տարիներ շարունակ ինչ էիք 200 միլիոն դրամից ավելի գումար տալիս։ Իմ ճնշման, մեր ճնշման արդյունքում դրանք հասկացան, որ դա անառարկելի քրեական հանցագործություն է եւ փորձում են կարճել։ Հիմա մենք ի պատասխան այս քայլի դեռ 3 չառաջ օրը պիտի կանգնած լինեինք դատախազության առջև Նիկոլ Փաշինյանին նկատմամբ քրեական վարույթ չնախաձեռնելու մեղադրանքով հակակոռուպցիոն կոմիտեի դիմաց պիտի լինեին կանգնած, ասելով որ դուք նույնպես հանցավոր կոռուպցիոն խմբի անդամ եք դարձել։ Նիկոլ Փաշինյանին նոյեմբեր ամսին նամակ եմ գրել, որում հորդորել եմ գնա դատախազություն, մեղքերդ խոստովանականով հանդես արի եւ կանգնիր պատասխանատվության առաջ։ Մենք չպետք է արձագանքենք ճիվաղների, պղծությունների, գործողություններին։ Դրանով մենք զարգացնում, հզորացնում ենք։ Այսօր այ ովքեր որ գնում են մոմ վառելու, դա իրենց իրավունքն է, գնում են մոմբավառության իրենց հավատարմությունը մեր հայրերի արժեքներին ազդարարելու համար։ Բայց որպես քաղաքական գործիչ ես գիտեմ, որ ոչ թե դրա պատասխան, այլ մինչև դա մենք պիտի կանխած լինենք։ Քո ոլորտում քրեական դրսևորումներ կատարող Նիկոլ Փաշինյան, կոռուպցիոն հանցախմբի ղեկավարի հանցագործություններ կատարած Նիկոլ Փաշինյան։ Դու ով ես, որ ուրիշ ոլորտ մխրճվես։ Այնպես որ Գիտեք, իրենք այս ամենին ասում են, հələ մի հատ իրենց կողմը հայտարարում ասում են, եկեղեցականները իրավունք չունեն քաղաքականությամբ զբաղվելու։ Դե գիտեք, կրկնեմ միտքս իրենք շատ փոքր են, որ որևէ մեկի դաստան Ուրեմն մի այսպիսի կարևոր բան կա, այն ժամանակներին, երբ օրենքի իշխանությունը հստակ արձանագրված չէր, ամրագրված չէր, այն ժամանակ իշխանավորը նշանակում էր ամեն ինչի տեր ու տիրական։ Եվ այն ժամանակներից հավատացյալների համար ասված է. եթե սրանք բարի մարդիկ լինեն, իսկապես սրտացավ եւ եկեղեցում ինչ որ բաներ տեսնելով
զգային, որ միջամտություն է պետք։ Ընդհանրապես պիտի ասեին, հորդորեին, օրինակ ես հանդիպել եմ վեհապարի հետ, իդեպ ասեմ, որ ես տվյալ դեպքում անձի մասին չեմ խոսում, որքան երևույթի։ Եվ քննարկել ենք տարբեր հարցեր, իմ մտահոգությունն եմ արտահայտել առանձին եկեղեցիներ ունենալու կապակցությամբ, դասական ուղղագրության չանցնելու վերաբերյալ եւ ստացել եմ իր արձագանքները, նույնիսկ այսինքն ոչ թե հրամայական դիրքերից, թե ես անկախության պայքարի առաջնորդ եմ, այսպես պիտի լինի։ Ոչ։ Ասել եմ ճիշտ չեք համարում, որ ճիշտ կլինի, որ մենք մեր հայրերի ուղղագրությանը վերադառնանք, չէ՞ որ դա Աստվածահաճո է։ Իսկ այս պղծությունները իրենց իրավունք վերապահեցին, լինելով ոչ միայն պիղծ, այլ նաև ընդգծված օրինախախտ, ամենածանր հանցագործություններ կատարած Նիկոլ Փաշինյանը, հիմա այս միտքը թողնում եմ, համարձակվում եմ միջամտել այլ որոշ, չէ, բայց հիմա ճիշտը գիտեք որը կլիներ։ Վաղը, օրինակ ժամը 4-ին հավաքվեինք նախ դատախազության առաջ, պարզեինք ինչու Նիկոլ Փաշինյանի նկատմամբ գործ չի նախաձեռնվում։ Երկրորդ, գնալ անմիջապես Նիկոլ Փաշինյանի մոտ, որ դու նախազգուշական նամակ ես ստացել։ Դու ինչ իրավունք ունես մեր ժողովրդի ղեկավարը համարվել, երբ դու սահմանադրական ուղղակիորեն սահմանադրություն ես խախտում եւ անարարկելի է։ Այնքան անարարկելի, որ գլուխները կորցրած, տեսեք, որևէ երևույթ գնահատելիս, որևէ երևույթի արձագանքելիս, մարդ պիտի ասի, օրինակ, դատախազությունը կամ հակակոռուպցիոն կոմիտեն կամ քննչական կոմիտեն ասում են մենք վարույթ չենք նախաձեռնում, բայց չեն ասում ինչի չեք նախաձեռնում։ Վարույթ չեք կարող եք չնախաձեռնել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, եթե ես զրպարտում եմ։ Ուրեմն ինձ պիտի դատեք։ Կամ կարող եք չնախաձեռնել բավարար հիմքեր չլինելու պատճառով։ Նույն կերպ Նիկոլ Փաշինյանը, հիշում եք ժամանակին հայտարարում էր Մերժիր Սերժին։ Եվ ասում էր, որ Սերժ Սարգսյանը խախտելով նախորդ սահմանադրությամբ սահմանված կանոնները ժամկետը երկարացնում է։ Բայց հետո որ եկավ ինքը իշխանության, մոռացավ, որ ինքը ասել էր սահմանադրությունը պիտի փոխենք։ Երբ մեր ճնշումների արդյունքում 2 տարի անց սահմանադրական փոփոխություններ նախաձեռնեց, մեկ բառով անգամ չասեց, որպես հետին անգրագետ իդիոտ, չասեց, թե սահմանադրության մեջ ինչն է փոխելու։ Մեր հանրությունն էլ լռությամբ նայեց, հիմա նույն կերպ սրանք համարձակվում են իրենց ապիկար գործերը դրանց ճնշման տակ գտնվելով ըստ երևույթին, որովհետև ուրիշ բացատրություն չկա։ Դուք եթե հոգավարական եք բարձրաստիճանի շիշ եք դիմել վեհապարին այս կամ այն հարցով։ Նույնիսկ հնչեցնեիք, բարձրաձայնեիք, անպայման պիտի պղծության խորհրդանիշ եւ մեծագույն օրինախախտը ձեզ հրահանգեր, որ դուք հավաքվեիք կողքի կանգնեիք, թե գաղտնի ծառայություններին ձեր տված ստորագրություններն ու ձեր նկատմամբ եղած մութ գործերը ձեզ կաշկանդման մեջ են դնում։ Դուք այս 10 հոգևորականների նրանց մասին խոսել է չարժի։ Դրանք ոչ մի կապ չունեն հոգևորի հետ։ Ես քիչ առաջ փաստեցի, բայց դառնալ Նիկոլ Փաշինյանի պես պղծության հիմա նորից է խախտել։ Այս 2 ամսվա ընթացքում եւս մեկ անգամ, լավ, 1.5 ամսվա ընթացքում եւս մեկ անգամ խախտեց կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը։ Հստակ ասել եմ, տղա ջան, այ փոքրիկ, քանի գործերը չես բարթացրել, գնա դատախազություն խոստովանիր եւ կանգնիր դատարանի առաջ։ Դա է քո ելքը, սա չէ, որպեսզի դրանից շեղվենք, դուք շեղվես։ Այ հիմա մտածում եմ, արժի այսօր այսպես համապատրաստի կոչ անել, վաղը ժամը 4-ին, որ մարդիկ էլ գան դատախազության դիմաց, այնտեղից էլ գնանք կառավարության դիմաց։ Արձագանքը դա պիտի լինի։ Ոչ թե 10 հոգի գնում են իրենց ցույց տալու, հետներն էլ մի 1000 հոգի գաղտնի ոստիկաններ, «Հեյ դուք, ազգային անվտանգության ծառայողներ, ես ձեր պապաներին այն դեռ կոմունիստական ժամանակների տեսել եմ, նրանց մեջ մարդկություն կար, նրանց չէին կարող այսպիսի ստոր գործերի տանել։ KGB-ն 1000 մի այլանդակություն անում էր, բայց զանգվածաբար դարձնել խաղալիք ապիկարությունների ձեռքին, դա չկար։ Պատկերացրեք, ես KGB-ի մասին եմ ասում։ Տարբեր փուլերում առանձին փոքր բաներ, ստորություններ անում էին, բայց ես ինչ է դարձել դուք։ Պաշտոնապես Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, չէ, որ մենք հանձնարարել ենք, որ ազգային անվտանգությունը զբաղվի։ Այս ինչ ձեր իրավասությունների մեջ այդպիսի գործեր կան, հոգևոր կյանքի մեջ մխրճվել։ Ինչևէ, ես ամփոփ կասեմ հետեւյալը. նախ խոճապին մատնվել պետք չի, եւ երկրորդ պետք է իմանալ, որ չպետք է խաղանք այս պղծերի խաղը։ Մենք ունենք մեր խաղը, Նիկոլ Փաշինյանը պիտի կանգնի դատարանի առաջ, եւ պետք է որ դուք ինձ աջակցեք բոլորդ, ինչպես աջակցել են ձեր հայրերն ու
պապերը, տատերը ինձ Բայց աջակցել են։ հենց հիմա ոստիկանները շրջապատում են մայր տաճարը, ամբողջ լավ են ճանապարհին անում։ ոստիկանական Շատ զորք լավ են է։ անում, իրենք ցույց են տալիս, թե իրենք ում են ծառայում։ Այդ ոստիկանները չեն։ Այդ Նիկոլ Փաշինյանի սատանայական ոգին է այնտեղ գործում։ Եվ մենք պետք է շատ հանգիստ այդ ոստիկաններին էլ չնայենք որպես հիպնոսի տակ ընկած, վախեցված, կաշառված, փաստորեն գայթակղված մարդիկ են այս պահին ոստիկաններն ու ազգային անվտանգության ծառայությունները։ Քիչ առաջ մեկ էստեղ որ խոսում էր, ասում էր չտրվեք սադրանքների, չտրվեք նաև գայթակղությունների։ Սրանք ով են, որ հայ առաքելական եկեղեցուն վնասեն։ 2000-ամյա եկեղեցուն պիտի վնասեն։ Այնպես որ ես հիմա շտապում եմ մի քիչ, որովհետև այմ նախագահության անդամները Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ սպասում են, այնտեղ պիտի ինչևէ մնացյալը պիտի ես էլ լինեմ այնուամենայնիվ այնտեղ, որտեղ որ մարդիկ հավաքվում են, հայ մարդիկ հավաքվում են։ Շնորհակալ եմ։ Չէ, ես որևէ իմ հիմնական կոչն այն է, որ պետք է մենք պիտի մեր ռազմավարությունն ու մեր մարտավարությունն ունենանք։ Ես դա սկսել եմ, ամաչում եմ, որ հայաստանյան քաղաքական ուժերի 80%-ը իրենց ապուշի պես են պահում, չեն հասկանում, որ իրենք պիտի լինեն նախաձեռնող, իրենց միակ նախաձեռնությունը աթոռին կարճելն է կամ էլ պաշտպանել իրենց գռփած փողերը։ Ուրիշ գործեր էլ կան, հայրենիքը փրկելու գործ կա։ Ուրեմն իսկ քաղաքացին, որ պարտավոր չէ բոլոր մանրամասների մեջ խորանալ, քաղաքացին պիտի հավատա ճանապարհների վերլուծության արդյունքում իր ունեցած համոզումին։ Այսօր մենք հերթական փորձության ենք ենթարկում եւ այդ փորձությունը շատ հանգիստ կհաղթարենք։ Աստված թող մեզ ճիշտ ուղղության վրա պահի։